Հայկական բիբլոս արտադրված հայկական ավանդական եղանակով անարատ մածնից առանց կոնսերվանտների եւ առանց քիմիական հավելանյութերի ճիշտ եւ ճիշտ տնականի նման Թան բիբլոս գնեք եւ խնայեք ձեր ժամանակը Թան բիբլոս բնական հումքով համեղ զովացնող ծարավը հագեցնող եւ առողջարար Մինչ այժմ փորձել եք այլ արտադրանք այժմ փորձեք լավագույնը եւ ինքներդ գնահատեք առավելությունը Թան բիբլոս առողջ սնունդ առողջ սերունդ առողջ կենցաղի գրավական Թան բիբլոս քրաջան ընկերությունից